Մենք անցնենք մեր հաղորդման երկրորդ հատվածին։ Բացառիկ Tuning Show, որ կազմակերպել են ավտոսիրողների հայկական ասոցիացիան Show Car ընկերությունը։ Այս անգամ ցուցադրության վայր է ընտրվել օպերայի եւ բալետի ակադեմիական թատրոնի հարևանությամբ գործող Ստորգետնյա ավտոկայանատեղին, ինչը կարելի է ասել լրացուցիչ հետաքրքրություն է հաղորդում այս գեղեցիկ միջոցառմանը։ Բազմաթիվ անցորդներ, լսելով կայանատեղից լսվող շարժիչների հրընդյունը, հետաքրքրասիրությամբ մոտենում ու հարցնում են, թե ինչ է կատարվում ներսում, իսկ ներսում շատ թեժ մթնոլորտ է, համեմված որակյալ դիջեական երաժշտությամբ, ավտոմեքենաների աղմուկով ու արտանետված գազերի կոկորդ խեղտող օդով։ Այս միջոցառումը, որն անց է կացվում ցույց տուր մեքենաց սկզբունքով, հետապնդում է մի քանի նպատակ։ Նախ եւ առաջ մեկտեղ հավաքել այն հայ ավտոսիրողներին եւ ենտուզիաստներին, ովքեր ջանք ու երանդ, ինչպես նաեւ միջոցներ չեն խնայում կատարելագործելու իրենց երկաթե նժույգները եւ դրանով իսկ խթանել ավտոմոբիլային ոլորտի ու ավտոսպորտի զարգացմանը Հայաստանում։ Ցուցահանդեսին կարող է մասնակցել ցանկացած ոք, ով կարծում է, որ իր տեխնիկական միջոցը բացառիկ է։ Իդեպ շոուի տեսարժանությունն ապահովված է հենց այս սկզբունքի շնորհիվ, քանի որ մասնակցում են տարբեր տարիների արտադրության, տարբեր մակնիշների ու տարբեր նշանակության ավտոմեքենաներ, սկսած ամենագնացներից մինչև սպորտային ավտոմեքենաներ, ինչպես նաև մոտոցիկլետներ։ Այդ ավտոմեքենաների ու մոտոցիկլետների ծագման աշխարհագրությունը նույնպես շատ ընդգրկուն է։ Ներկայացված են ճապոնական, ամերիկյան, եվրոպական մի շարք երկրների, ինչպես նաև խորհրդային միության արտադրության նմուշներ, որոնց բացառիկությունը կայանում է նրանում, որ դրանք ենթարկվել են բազմաթիվ փոփոխությունների եւ ձևափոխությունների։ Բավականին մեծ հետաքրքրություն է առաջացրել խորհրդային արտադրության այս ՈՒԱԶ մակնիշի ամենագնացը, որը լիովին նոր կախոց է ստացել, ինչի արդյունքում բարելավել առանց այդ էլ հրաշալի արտաճանապարհային հատկությունները։ Կամ ասենք այս Lada Niva-ն, այս երկու ավտոմեքենաներն էլ բազմաթիվ անգամներ մասնակցել են տարբեր օֆ-ռոդ միջոցառումների։ Ցուցահանդեսում գերակշռում են եվրոպական մոդելները, Գերմանիան ներկայացնում են BMW, Mercedes-Benz, Volkswagen ապրանքանիշերը։ Իտալիան ներկայացել է Հայաստանի եւ ոչ միայն Հայաստանի, այլև ամբողջ աշխարհի համար բացառիկ Ferrari մոդելով։ Միացյալ Նահանգներից հյուրերի շարքում հանդես են գալիս Jeep, Ford ու Eli մի քանի մոդելներ։ Թվարկել ներկայացված բոլոր մեքենաները հնարավոր չէ, քանի որ դրանց քանակը բավականին մեծ է։ Ընթացքում որոշ ավտոմեքենաներ դուրս են գալիս, տեղն անմիջապես զբաղեցնում են ուրիշ ավտոմեքենաներ, որոնք նոր են միացել շոուին։ Ցուցահանդեսի կազմակերպիչները պատրաստել են մի շարք ակնկալներ, ինչպես օրինակ այս մեկը, նվիրված կանանց միամսյակին։ Եկեք քաչենք աղջիկներին եւ բարձր դորանք։ Աղջիկներ, այդեն զինանո։ Նախ եւ առաջ շնորհավորում եմ ձեր միամսյակը։ Ինչ մեջ չէ, որ աղջիկները պետք է ուշակեն, թե ինչ ավտոմեքենա այնտեղ թաքնված։ Ցուցադրված ավտոմեքենաների շարքում ներկայացված է մի բացառիկ ավտոմեքենա, ծածկված սև ծածկոցով։ Ինչու ծածկոցով? Դա եւս անակնկալ է, իսկ գաղափարը հետեւյալն է։ Ներկա գտնվող գեղեցիկ սեռի ներկայացուցիչները պետք է փորձեն գուշակել, թե ինչ մոդելի ավտոմեքենա է թաքնված ծածկոցի տակ։ Հիմա, եթե բոլորդ գիտեք, բոլորդ մեզ բարձրաձայն ասում եք ինչ ավտոմեքենա ծածկոցի տակ։ Այս մոդելը թողարկվում է 2004 թվականից եւ տպավորում է իր տեխնիկական ու դինամիկական տվյալներով։ Դե իհարկե, 5.9 լիտրանոց V12 շարժիչով ամենավտոմեքենա չէ, որ համալրվում է։ Իսկ 0-ից 100 կմ/ժ թափվածքի համար ծախսվող 4.1 վարկյանը իսկապես սպորտային ցուցանիշ է։
Միջոցառման վերջում կազմակերպիչները շնորհակալագրեր հանձնեցին բոլոր նրանց, ովքեր աջակցել էին այս հիանալի իրադարձության կայացմանը։ Շնորհակալություն Երևան քաղաքի առողջապետ Արոն Մենիկնավասարյանին, միջոցառման կառավարման ծառայության ղեկավարին։ Շնորհակալություն Երևան քաղաքի ղեկավարին Միսակ Հովհաննեսյանին եւ շնորհակալություն հատուկ աջակցության ղեկավարին Կոնգրեսի համալսարանի շնորհակալ համայնքային ծառայության։ Շնորհակալություն Երևան քաղաքի վարչության ոստիկանությանը Շոգար ավտոպարտի ցուցահանդեսի անվտանգությունը ապահովելու համար։ Շնորհակալություն։ Այսպիսի ցուցադրությունները հիանալի առիթ են ցուցադրելու սեփական ձեռքբերումները, ինչպես նաև մեքենատերերի շփումների ու փորձի փոխանակության համար, որเปզի օգնեն իրար բարելավելու սեփական ավտոմեքենաների տեխնիկական ու դինամիկական ցուցանիշները։ Դե ի՞նչ, հարգելի հեռուստադիտող, մեր հաղորդման եթերաժամանակը սպառվեց։ Այսքանով հրաժեշտ ենք տալիս ձեզ հաջորդ շաբաթ կրկին հանդիպելու ակնկալիքով։ Հիշեցնենք, որ մեր հաղորդաշարի եթեր հեռարձակված բոլոր հաղորդումները հասանելի են նաև on-line տարբերակով մեր պաշտոնական կայքում www.autodrive.am ինտերնետային հասցեով։ Կհանդիպենք։